Բարի ուշ երեկո, հարազատներ, ֆեյսբուքյան ընկերներ, ինձ հարազատ դարձած թանկ ու կարևոր մարդիկ։ Ժողովուրդ ջան, գիտեք, որ երկու էջ ունեմ, էս մեկը արդեն 6 ամսից ավել ա բլոկված ա, հիմա էլ բացվել ա, այսօր ա բացվել, էն մյուս էջով եմ եթեր դուրս գալիս, այսօր բացվել ա, բայց հիմա էլ բլոկված ա, գրվելու տեղ եմ։ Ես չեմ կարող ձեր գրածներին արձագանքեմ, ուստի չմտածեք, որ ես ձեզ անտեսել եմ, ես ձեր բոլորին շատ սիրում ու հարգում եմ։ Ժողովուրդ ջան, քանի որ քարոզարշավն ավարտվեց, ընտրություններն ավարտվեց, այս թոհուբոհը իբր թե մեր մտածելակերպով ավարտվեց, ահա սկսվել ա նոր թոհուբոհ, նոր մանկապարտեզ, նոր հարևաններ ու նոր հայվաններ ներբեռվել են Հայաստանի Հանրապետության կառավարական դաշտ։ Ուստի այդ հարցի շուրջ ուզում եմ խոսել։ Խոսեմ Սամվել Կարապետյանից, խոսեմ իր ոհմակից, խոսեմ Պուտինի, Վլադիմիր Պուտինի բարձր հովանի ներքո Հայաստան բռնաթափված այդ անդառնալի աղբից, այդ աղբակույտերից, որոնք այսօր Հայաստանի Հանրապետության ամենակարևոր օղակներում վերընկած են ու զբաղեցնում են աթոռ, որի համար պետք է վարձատրվեն, բայց Հայաստանի Հանրապետությանը ոչ մի օգուտ չեն տալու։ Հայաստանի Հանրապետության պետականության մեջ ապրելու են, էս օդ ու ջուրը շնչելու են ու շան պես հաչալու են, որպես շուն։ Ուրիշ ոչ մի բան իրանք չեն անելու էս երկրի համար, քանդելուց, խեղաթուրելուց, ապականելուց բացի, բայց այդ պրոցեսները մի այլ կարգի կասեցված ա, իրանց ձեռներն անձեռնմխելի վիճակում չի, անձեռնմխելի վիճակում ա ու չի կարա հասնի, իրանց կարծիքով, որ անձեռնմխելի ա, կարա հասնի մեր իշխանությանը, չկա նման բան, ժողովուրդ ջան։ Ուստի ես ուզում եմ խոսամ հենց այդ ամենակեղտոտ հատվածից։ Այսօր Սամվել Կարապետյանի ախպոր որդին, այդ հորթը, Ազգային ժողովի ամբիոնում կանգնած պատգամավորին ասում ա հորթ։ Ուրեմն Սամվել Կարապետյանի ախպոր որդի։ Հորթեք ընտանիքով, ազգով, տակով լիցենզավորված։ Հորթեք զուտ նրա համար, փաստացի բոլոր ապացույցներով հորթեք։ Գիտես ինչի համար, որ քո ֆինանսական աղբյուրներով ի հայտ եկած Սամվել Կարապետյանին հարց էին տալիս լրագրող համակարգի, իհարկե ձեր կողմից վարձած լրագրողները, դրանք փողոցայիններ են ինձ համար, հարց էին տալի, ասում են, բա ինչի չեն ձեր եղբոր որդին, ձեր որդիները գնացել ծառայելու, այդ էշը Սամվել Կարապետյանը, այդ հորթերի պապան, մոզին ավելի ճիշտ, ասեց բանա, մի շատ գրագետ բան ասեց, ասում ա, երեխուց կիմանաս ինչ որ իմանաս, դե էդի երեխու մտածելակերպից էլ ցածր մտածելակերպ, էլի տկար, կարճ, ասեց մեր երեխաները չեն գնացել պատերազմ, որովհետև իրանք համարվում են քաղաքական դիակներ, դրա համար չեն գնացել, որ չզոհվեն։ Ուստի ինչ եմ ուզում ասած լինեմ, ժողովուրդ ջան, Հայաստանի հանգեր գալի դրա համար։ Բարի երեկո, մայրիկ ջան, հարազատներ ջան, քուրս, մերս։ Մի խոսքով, դուք ինքներդ ապացուցել եք ձեր հորթ լինելու տեսակը։ Ժողովուրդ ջան, ինչի համար են եկել Հայաստան, ինչի համար են եկել նստել, վերընկել Ազգային ժողովում, հələ մի հատ էլ Ազգային ժողովի պատգամավորին հորթ են ասում։ Ուրեմն Նարեկ Կարապետյան, հորթը մամատ ա, մոզին էլ դու ես։ Մամատ հորթ ա էլ է Ռուսաստանի Դաշնությունում դարեր ի վեր Պուտինի տակը պառկած վիճակում։ Հորթը հորողբերդ ա, հորթը հորողբորդ կնիկն ա, որ բազմահազարանոց քահանաներ են բավարարել նրան իր ամբողջ սեռական ներկայով ու անցյալով։ Հորթը, հորթը հորողբորը տղեն ա, որ գալիս էր Հայաստան, Հայաստանի Հանրապետությունում, Լիլ ջան, լայվի մեջ էի, դրա համար անջատեցի, կխոսանք։ Հորթը հորողբորդ որդին ա, որ գալիս էր Հայաստան իշխանությունը գրավելու և բազմահազարանոց կանանց, հարյուրավոր կանանց բավարարելու։ Ուրեմն դուք ինքներդ հորթ եք, մնացեք ձեր երկրում, ձեր Ռուսաստանի Դաշնությունում ու ինքներդ բավարարեք ձեր կիսամերկ կանանց, որոնց բարձր հովանի ներքո, որոնց հետևի ու առաջի շնորհիվ, առաջի ու հետևի շնորհիվ դուք այսօր դարձել եք իշխանություն, դուք այսօր դարձել եք հարուստ մարդիկ, բայց լավ իմացեք, Հայաստանի Հանրապետությունում գործում է մի իշխանություն, որը կարելի ասել ոչ թե իշխանություն է երկրի կամ աթոռի համար, իշխանություն է հայ ժողովրդի համար, ծառայող համակարգ է այս իշխանությունը հայ ժողովրդի վաղվա, անցյալի, ներկայի ու ապագայի համար։ Ուստի տեղյակ ելեք, Հայաստանի Հանրապետության այդ ամբիոնը, որ զբաղացրել եք ձեր կեղտոտ շալվար բաժանելով, դրամական պարգևներով, աշխատավարձներ կեղծ ձևակերպելով, այդ ամեն ինչը բեռնաթափվելու է ու դուք տեղից դուրս եք գալու։ Այդտեղից գնալու եք Ռոբերտ Քոչարյանի հետ միասին Դոդիկ Ագոյի առյուծի մոտ։ Դուք բոլորդ պատասխան եք տալու Հայաստանի Հանրապետությունը 36 տարի կեղեքելու, ապականելու, թալանելու համար։ Իսկ ինչ մնում է ձեր այսօրվա կապիկությունները, ձեր դեմքից երևում է, ոնց որ անփույթ սեքսից առաջացած մի հատ ամբոխ լինեք, երրորդ մասի Լիլոն, Պաբեդա Մոստի Քիսոն, Ծերեթելու Հասոն, այդ բոլորը ներկայիս ընդդիմադիր դաշտում կանգնած հայվաններից ու հորթերից էլ ավելի թասբով տղա ու կին են համարվում։ Ես ուղղակի ապշում եմ, որ մի երկրում ես տեսել ազգային ժողովի ձախ կամ աջ կողմի հատվածում, ընդդիմադիր կամ դիմադիր կամ դաշնակ հատվածում լինեն այդքան բազմահազարանոց դաշտանի տրապկեք։ Հայաստանի Հանրապետությունում ընդդիմությունը բառից բուն իմաստով ամենակեղտոտ սավանից էլ կեղտոտ է, բառից բուն իմաստով։ Այն Պրոշյանցի մի պոռնիկը կա, խոսում է, Քոչարյանի գրգին էլ նստած նկար ունի։ Խոսում է Հայկ Կոնջորյանի աշխատավարձը, աղջիկ ջան, քո լցոնած պրոշները, քո Լյուքսեմբուրգի դեղերով ներբեռնած թուշերը, քո դրած հետևը, քո դրած կրծքերը, այդ բոլորը Հայաստանի Հանրապետության բյուջեի հաշվին են եղել, քո սիլիկոնե դոշերը։ Դու այսօր եկել ես որպես կին, կանգնել ես այդ ամբիոնում, իբր կին ես։ Հա, ասենք, ով ասել է, կզի կզել ես ու դառել ես այդ աթոռի տերը, նշանակում է դու կին ես։ Մի հատ քեզ նայի, քեզ նայի ու Հայաստանի Հանրապետությունը ղեկավարող ղեկավարի կոլեկտիվի կանանց նայի ու քեզ նայի, այս սիլիկոնե թափոն, դու ինքդ Հայաստանի Հանրապետությունում ընդհանրապես անելիք ու արած ոչինչ չունես թալանից բացի։ Ես ուղղակի ապշում եմ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի ամենակարևոր հատվածում, որ պետքա լինեն գրագետ, հասկացող, գիտակից մարդիկ, որ երկիրը ազատեն, որ երկրին աջակցեն, Հայաստանի Հանրապետության բնակչի հոգսով ապրեն, չկան այդպես մարդիկ ընդդիմադիր դաշտում։ Ընդդիմադիր դաշտում սեռական օրգան փախցնող, ռոբերտասերժական կլանի տակ հավերժ պարող, երկիրը վաճառող, տակից, վրից, ներքուստ, թաքուն, ապաշքարա, այդ տեսակ մարդիկ եք։ Ես ուղղակի ապշում եմ ձեր վրա։ Դուք Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում որպես ընդդիմադիր թիմ պետք է նստեք պետք է նստեք ռեզինով, ապահովիչով, որովհետև ձեր մեջ շատ մեծ վիրուս կա, վիրուս կա ու դա, եթե տարածվեց, ժանգախտի պես կբռնի հայ ազգին։ Դուք այդ տեսակ սեռավարակներ եք, դուք Քոչարյանի տակից փախած եք, դուք քահանաների տակից փախած եք, դուք նախկին գեներալների դեմ սողացած եք, դուք նախկին ու ներկա ժողովրդի դեմ կանգնած մի հատ փալասներ եք, ձեր նախկին, ձեզ սնուցող, ֆինանսապես ձեր գրպանն են լցում, ֆիզիկապես էլ լցում են ձեր փորերը։ Դուք աբորտ չեղած մի հատ հատված եք Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի ընդդիմադիր հատվածը, ընդդիմադիր հատվածը, որը որ գոյացել է, այդ ամեն ինչի մեղավորը Հայաստանի Հանրապետության 35 տարի որ հետ է սեթում, այդ ծննդատան աշխատողներն են եղել, որ այդ տեսակ թափոնը, այդ տեսակ ժանգախտը սրսկելով չեն մահացրել, որ այդ տեսակ ժանգախտը աբորտ չեն արել, ոչ թե 6 ամիս շուտ, այլ մի շաբաթական հղիության դեպքում պետք է կանխվեր Հայաստանի Հանրապետությունում ընդդիմադիր թիմի մեջ առաջացած այդ հորթերի ամբոխը։ Պետք է կանխվեր բառից բուն իմաստով Հայաստանի Հանրապետությունում դաշնակները, Հայաստանի Հանրապետությունում Սամվել Կարապետյանի թիմը, Քոչարյանի թիմը և այն թիմակիցները, ովքեր սպայկա եղած խեղաթուրել ու խայտառակել են Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետության ժողովրդի ապրելակերպը, նրանք բոլորը, բոլորը սեռական թյուրիմացություններ են, անկողնային անփույթ շփում, որը առաջացել է կրքի ընթացքում ու ի հայտ են եկել այդ տեսակ չգոլորշիացած մի հատ փոքրիկ սերունդ, որը դուք եք, որ Հայաստանի Հանրապետության պետական համակարգի հետ այսօր ուզում եք ոտք մեկնեք, ցավոք սրտի չեք կարենալու մեկնեք։ Հայաստանի Հանրապետության ներկայիս իշխանությունը զբաղվում է թութ թափ տալով։ Ձեզ թթի ծառի տեղ մեզարը պահմատակները ու թափ ա տալիս։ Ու այդ թութը ժողովրդի բերնից թալանած այդ տարիների թութը տանում ա ու լցնում ա Հայաստանի Հանրապետության արխիվը, Հայաստանի Հանրապետության բյուջեն, որպեսզի Հայաստանի Հանրապետության գալիք սերունդը ապրի ծաղկած ու զարգացած Հայաստանում։ Ու դա արդեն իսկ լինում ա տեսանելի ձևով, հասանելի ձևով։ Ձեր նման դիշովկեքը, ձեր նման լրբի վաստակները, ինչքան կուզեն խեղաթուրեն։ Հայկ Կոնջորյանի կնոջը կթերագնահատեք, Ալեն Սիմոնյանին կթերագնահատեք, չգիտեմ ում ուզում եք թերագնահատեք, բայց լավ հիշեք, դուք բոլորդ դրանց են հազար անգամ կներեք, ժողովուրդ ջան, դրանց են թերմացքի կեսի կեսը չկաք։ Դուք երկիր եք խեղաթուրել, դուք Հայաստանի Հանրապետությանը դաղել եք, դաղել, դարեր ի վեր թալանել եք ու կեղեքել եք։ Դուք Հայաստանի Հանրապետության հասարակության համար, հայ երկրի համար, հայ ժողովրդի համար միակ բանը, որը ստեղծել եք, դա Եռաբլուրն ա, որը դարեր ի վեր չի մոռացվի։ Դուք Հայաստանի Հանրապետությունում կերտել եք տարիների, ձեր կառավարման տարիների ընթացքից մինչև առ այսօր, սկսված օրվանից մինչև առ այսօր, դուք միայն ու միայն կերտել եք տեսանելի, շոշափելի, հասանելի մի Եռաբլուր, մի անդառնալի ցավ, որը դարեր ի վեր գիտակից հայի սրտից, աչքից չի մոռացվի։ Երբեք ու երբեք։ Դուք բառից բուն իմաստով եղել եք խայտառակություն Հայաստանի Հանրապետության համար։ Ես ուղղակի ապշած եմ ձեր մարդկային բոլոր հատկանիշներից, այն մարդկային հատկանիշներից, որը որ բացակայում ա ձեր մեջ, ձեր մեջ չկա։ Դուք բոլորդ բառից բուն իմաստով Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի ձախակողմյա թե աջակողմյա հատվածում եք վերընկած, հեռուստացույցով պարզ չի երևում այդքան, տեսանելի չի։ Ընդդիմադիր դաշտ, դուք բոլորդ Շենգեն վիզեն խփած բոզի վաստակներ եք, պոռնիկաբանական ինստիտուտի դեկաններ եք, բոլորդ բառից բուն իմաստով ձեր քամակով բոմբ էլ գցեք, հելնեք երկինք, իջնեք ներքև, Հայաստանի Հանրապետության կառավարական դաշտում մնալու եք որպես հորթեր, Ռուսաստանի Դաշնությունից բռնի տեղահանված, Պուտինի բարձր հովանի ներքո Հայաստան բեռնաթափված հորթերի ամբոխ, որոնց անասնակերը, որոնց տակը մաքրելը, այդ գոմ աղբը թափելու բոլոր ֆինանսական պրոցեսները շտկելու է Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը և Գագիկ Ծառուկյանը։ Դուք Հայաստանի Հանրապետության կառավարական դաշտում մի փոքրիկ հատված կիսած ու ձեզ որպես ախոռ հատկացրած, անասնագոմ հատկացրած, այդ գոմի մեջ չբազմացող չբերմոզիներ եք։ Դուք երբեք ու երբեք էլ այլևս Հայաստանի Հանրապետությունում անելու ոչ մի բան չունեք։ Հայաստանի Հանրապետությունում ընդդիմադիր դաշտը ինձ համար բառից բուն իմաստով պոռնիկաբանական շքախումբ ա, պոռնիկաբանական շքախումբ, որը 36 տարի առանց դիպլոմի, առանց թատերական ինչ-որ կրթության խաղացել ա ավելի ուժեղ, քան Սնդուկյանի թատրոնի սովորած թատրոնի աշխատողը։ Դուք այսօր ձեր դիմակը պատռել եք, Դուք այսօր Հայաստանի Հանրապետության Ազգային ժողովի շենքի մեջ գտնվող մի փոքրիկ հատված առանձնացրել են ձեր համար, աղալ, ոչխարի աղալ, ձեզ լցրել են ըտե, որ անդադար հաչաք ու ձեր այդ բոլոր անասունների կերը, այդ ավիոզը, այդ սալոմը, այդ յոնջեն, բոլորը տրամադրելու է ձեզ այդ անասնագոմում կապված անասունների կերը, ընդդիմադիր դաշտի այդ խոտանը տրամադրելու է ձեզ Ռոբերտ Քոչարյանը դարեր ի վեր, ու էլի այդ ձեր անասնակերն էլ, այդ գոմաղբի մեջ գտնվող տավարների կերը մեր ժողովրդի քրդինքն ա ելել, որ Քոչարյանը գողացել, դիզել ա, որ այսօր ձեզ կերակրի։ Դուք խոսալու տեղ չունես, Նարեկ Կարապետյան, եթե Հայաստանի Հանրապետությունում և հանրապետությունից դուրս բոզի տղի մրցույթ լինի, միակ մարդն ես, որ կհաղթես, դու։ Եթե Հայաստանի Հանրապետությունում կամ գլոբալ երկրագնդի վրա հայվանների մրցույթ լինի, հորողբերդ մի հատ էշն ա, միակ էշը, որ Հայաստանի Հանրապետություն կարա ոսկե Օսկար բերի, էշերի Օսկար, բառից բուն իմաստով։ Իսկ իշ մնմա քեզ, Դոդի Գագո, եթե Հայաստանի Հանրապետությունում ղախպի տղերքի մրցույթ լինի, լկտիների, լպիրշների մրցույթ լինի, այլասերվածների ու այլասերված թրթողների մրցույթ լինի, դու միակ մարդն ես, որ կարաս Հայաստանին ոսկե Օսկար բերես, որպես ճանաչված լրբի տղա, որպես կեղծ եկեղեցիներ սարքող, որպես բազմահազարավոր ջահել երեխեքի կյանք խորտակող, հարյուրավոր երեխեքի սպանող, սպանողների հարգված պապա, հարյուրավոր աբովյանցիների գլխատող, հարյուրավոր աբովյանցիների հացին վայույց սլնող, հազարավոր վարորդների աշխատանքին վայույց սլնող։ Ես Աբովյանից դուրս աբովյանցի տեսա, որ ինձ պատմեց Թալինում, որ ես ապրել եմ Աբովյանում, իմ ամուսինը վարորդ էր, մեր տները Դոդի Գագոն մեր ձեռքից վերցրել ա ու մենք եկել ենք Թալին։ Հազարավոր մարդկանց հացին վայիս ես եղել։ Դուք բոլորդ նախկին ընդդիմադիր դաշտը ուղղակի ճանաչված օլիգարխներ եք, բայց մեր սիրելի վարչապետի բարձր հովանի ներքո դուք դարձաք բոլորդ ճանաչված բոզի տղերք, ճանաչված երկիրը թալանողներ, ճանաչված տականքներ, պատնոսով Հայաստանի Հանրապետության 18 տարեկան զինվորին պատնոսով ռուսին չերես Ալիև մատուցող ղախպի տղերք եք դուք, բոլորդ, բոլորդ։ Դուք այդ ամբիոնում ընդամենը անասնագոմ են հատկացրել այդ ամբիոնի մեջ, մի փոքրիկ աղալ են հատկացրել ձեզ, որպեսզի դուք այդտեղ թրքեք, այդտեղ ուտեք ու ձեր քաքի հետ խաղանեք, ձեր թրիքի հետ։ Դուք Հայաստանի Հանրապետությունում ուրիշ անելու բան չունեք, որովհետև ձեր բոլոր շանսերը կասեցված է։ Դուք այսօր այնքան անգրագետ դեբիլ դալբայոբների համակարգ եք, որ ասում եք՝ մենք եկել ենք, որ ազգային ժողով մանդատը վերցրել ենք, որ ձեզ ազատենք երկրի իշխանությունից, ղեկավարությունից։ Կներեք, երկրի ժողովուրդը պար բռնած վազեց ու ընտրեց Նիկոլ։ Հազարավոր շալվարներ բաժանեցիք, հազարավոր կանանց խոստացաք, որ բավարարեք, չբավարարեցիք, հազարավոր անպուպուլ տղամարդկանց կնանոնց տներից հանիք տարաք կոխեցիք շտաբները, ցերեկը ցերեկ օգտագործեցիք քաղաքական հայացքների համար, գիշերն էլ գիշեր օգտագործեցիք ձեր սեռական հարցերի համար, հազարավոր կանանց տարաք թաթախեցիք այս քաղաքական թոհուբոհի մեջ որպես ցույցի մատերիալ, սոցցանցերով, ԱԱՑ-ի բացահայտումներով արեցիք խայտառակ, Ռուսաստանի Դաշնությունից ձեր կողքը կանգնած ձեզ սատարող հայերին բերեցիք, կոխեցիք սոցցանցերը, աշխարհը այդ Ռուսաստանից փողով եկած հայերի նկարների տակ գրեց «Բոզի տղա», կնգատես անեմ, երեխի տեն անեմ, խայտառակեցիք այդ մարդկանց վարքագծից գցեցիք, այդ մարդկանց նսեմացրեցիք, խորտակեցիք, խորտակեցիք, խեղաթուրեցիք նրանց ներկան, անցյալն ու ապագան, ու էլի չեկաք իշխանության։ Հարյուրավոր դոլարներ բաժանեցիք ու էլի չեկաք իշխանության, հազարավոր դոլարներ հիմնարկներ խուրդեցիք ու խարժեցիք, չեկաք իշխանության։ Մենակ Ոսկեհատ գյուղում ձեր ունեցած բիզնեսների հիման վրա 50 միլիոն դոլար փող եք բաժանել, բայց չեկաք իշխանության։ Ու դուք այսօր ասում եք, այ բոզի տղերք, դուք բոզի տղա եք, այստեղներս հասցրած։ Ու դուք այսօր կանգնում եք, ասում եք, այ դիշովք եք, որ դուք եկել եք, մանդատները վերցրել եք, որ այս իշխանությանը զրկեք իշխանությունից, տո դուք բոզի տղեկ, չկաք այդքան, տո դուք այնքան էժանագին փալաս եք, որ հենց մենակ Արագածոտն մարզի գյուղերում, ամբողջ Արագածոտն մարզի գյուղերում, իմինը Բյուրականում, պուբլիշնի ասած, մի հատ պլանքաշ չէիք թողել, բոլորին ներքաշեցիք սրանց մեջ։ Այսօր այդ մարդիկ խաղաղությամբ հանգչում են Հայաստանի Հանրապետության բերդերում։ Սամվել Կարապետյանը այդ դիշովքեն, որ այդ մարդկանց ներկան, անցյալը, առօրյան տակնուվրա արե, ինչով է աջակցում այդ մարդկանց, որոնց իրանց սատարելու համար, ֆինանսական օգնություններ տրամադրելու համար, որը համարվում է պետականորեն կաշառք, այդ մարդկանց ներկան, անցյալը, ապագան, առօրյան խորտակել է։ Ինչ է անում Սամվել Կարապետյանը այդ մարդկանց համար, փաստացի, Աշտարակի բոլոր շտաբներում, Արագածոտն մարզի բոլոր շտաբներում, բոլորին սարքեցին շուն ու կատու ընտրություններից հետո, բայց միայն ու միայն Երևանի կենտրոնական շտաբում, Սամվել Կարապետյանի կենտրոնական շտաբում նստած դեբիլ, դալբայոբ, մանկամիտ, խելագար, մոլագար բոզի տղերքին տարան լցրեցին ազգային ժողով։ Էդ եք արե մենակ։ Սամվել Կարապետյան, Հայաստանի Հանրապետությունում չապրեցիր, Հայաստանի Հանրապետության առօրյան, հասարակության, ժողովրդի ներկան, անցյալը, ապագայի մեջ թաթախվեցիր ու մինչև վերջի խազը խայտառակեցիր։ Ու դու այսօր քո վեցնոցներով, քո այդ վագզալի ժամացուց աղբոր որդով, այդ անփույթ սեքսից առաջացած այդ ոչխարի մորթով եկել ես ազգային ժողով ու մտածում ես ինչ-որ բանի պիտի հասնես։ Այդ մանդատը սարքելու են մանգաղ, կոխեն քամակներդ, հիշեք։ Կոխելու են ձեր քամակը։ Կոխելու են ձեր քամակը ձեր այդ անգրագետ լեքսիկոնի համար, ժողովրդին փողով խեղաթուրելու համար։ Իհարկե փողով խեղաթուրել եք ձեր նման խեղաթուրվածներին։ Էսքանը ձեզ ու կհիշեք, Հայաստանի Հանրապետությունում հորդ մենակ դուք եք։ Հորդ եք, մոզի եք, ինչ եք, մենակ դուք եք, որովհետև մենակ դուք եք հորթի պես գնացել Ռուսաստան ու պառկել ամենամահացած որդի տակը, ամենամահացած որդի տակը, Պուտինի տակը ու Պուտինի բարձր հովանի ներքո էլ եկել եք Հայաստան, որ Հայաստանը խեղաթուրեք, բայց դուք էլ Հայաստանում անելիք չունեք, դուք մի հատ մոմ եք Պուտինի համար, որի մեջ էլ թել չկա, բացարձակ, ու մոմը առանց թելի չի ծխալու։ Դուք ստեղ անելիք չունեք, ձեր չափը ճանաչեք ու հիշեք, Հայաստանի Հանրապետության կառավարական դաշտում ՔՊԻ ինչքան պատգամավոր ու պաշտոնավոր մարդիկ կան, որ կանգնած են երկրի, ժողովրդի ու պետության ու պետականության կողքը, երկու այդքան էլ մարդիկ կանգնած են այդ պետության ու այդ կառավարական դաշտը զբաղացնող մեր իշխանության կողքը, բռնած ինձնից։ Պարզ ա։ Լավ մնացեք, սիրելի ընկերներ։